Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Ինչու ԱԱԾ-ն չի տեսնում Մաքսանենք սիգարետների գործը։ Պատվաստանյութի ձեռք բերման համար բանակցություններ են վարվում ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ միջազգային այլ գործընկերների հետ։ Փաշինյանի և Տեր Պետրոսյանի միջև սև կատու է անցել։ Ինչու Գալոյանին չեն նշանակում տնտեսագիտական ռեկտոր։ Արձակագիրը սերիալների մասին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք.com-ը գրում է. Վերջերս ԱԱԾ-ը նորաթուղթ և չափից ավելի իր պաշտոնի համար երիտասարդ պետի հայտարարությունը, թե բոլորովին անհայտ մի կայքում, անստորագիր մի հոդվածին այդքան մեծ ուշադրություն հատկացնել է, իհարկե մի կողմից զարմանալի էր, մյուս կողմից բացահայտում էր, թե ով է իրականում կազմակերպել այդ էժանագին սադրանքը։ Սակայն նույնքան զարմանալի, բայց միաժամանակ բացատրելի է այն, որ ԱԱԾ-ը պետը որևէ կերպ չի արձագանքում Հայաստանից Մաքսանենք սիգարետների Ռուսաստան արտահանման և այնտեղ 3 ինքնատիպ սիգարետ կալանավորման փաստի շուրջ։ Հիշեցնենք, որ ռուսական լրատվամիջոցներում նշված էր Նիկոլ Փաշինյանի ընտանիքը և ամենամերձ շրջապատը։ Ընդ որում հարցին անդրադարձել էին ռուսական բազմաթիվ ու շատ հեղինակավոր լրատվամիջոցներ, հեռուստատեսությամբ ցուցադրվում էին Մաքսանենք սիգարետները և օդանավերը, որոնցով դրանք տեղափոխվել էին։ Սակայն ԱԱԾ-ի պետի ուշադրությունը այդ ամենը չի գրավում, սակայն եթե Հայաստանում այն հաջողվել է կոչել, ապա ռուսական իրավապահները Նիկոլի վարչակազմի հետ գործարքի չգնացին և քրեական գործերը շարունակվում են։ Իրավունքը առողջապահության նախարարությունից երկար ժամանակ է փորձում է պարզել, թե կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի համար ՀՀ-ն դիմել է արդյոք ՌԴ-ին, թե ոչ։ Եթե ոչ, ապա ինչու, ինչպես նաև փորձել ենք հետաքրքրվել, թե որքան գումար է ծախսել մինչև օրս կորոնավիրուսով վարակված ՀՀ քաղաքացիների համար ՀՀ կառավարությունը։ Ուշացումով, բայց երեկ առողջապահության նախարարության գլխավոր քարտուղարի տեղակալ Վահե Հակոբյանից ստացանք հետևյալ պատասխանը. Հայաստանի Հանրապետությունը այս պահին կորոնավիրուս Ռուսային վարակի դեմ պատվաստանյութի ձեռք բերման համար բանակցություններ է վարում ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ այլ երկրների բոլոր հնարավոր թեկնածու պատվաստանյութ արտադրողների և միջազգային գործընկերների հետ։ Իսկ թե որքան գումար է ծախսել մինչ օրս կորոնավիրուսով վարակված ՀՀ քաղաքացիների համար ՀՀ կառավարությունը և այլ ուշագրավ մանրամասներ, կարծացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Օրերս մամուլը գրեց, որ վերջերս թեժ խոսակցություն է տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի և ՀՀ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի միջև, սահմանադրական դատարանի հետ կապված։ Իրավունք.com-ի տեղեկություններով թեժ խոսակցությունը վերաբերել է ՍԴ անդամ, աշխատանքի չհաջախող, բայց պետական բյուջեից աշխատավարձ և այլ բարիքներից օգտվող Վահե Գրիգորյանին։ Բանն այն է, որ առաջին նախագահը Փաշինյանի հետ ունեցել է պայմանավորվածություն, որպեսզի Գրիգորյանին նշանակի ՍԴ նախագահ, սակայն Փաշինյանը հրաժարվել է այդ պայմանավորվածությունից։ Ահա և սա էլ հանդիսացել է պատճառ, որպեսզի լարվեն վերոնշյալ պաշտոնյաների փոխհարաբերությունները, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը սկսել է քիչ-քիչ ազատվել լևոնական կադրերից։ Ավելին, առաջին նախագահը անգամ ասել է, որ եթե սահմանադրական հանրակվե տեղի ունենա, նրանք կգլխավորեն ոչի շտաբը։ Ինչպես հայտնի է, վերջին օրերին շիկացել է իրավիճակը տնտեսագիտական համալսարանում։ Ամիսներ առաջ ռեկտորի պաշտոնում ընտրված Դիանա Գալոյանին նախարարը ոչ մի կերպ չի նշանակում։ Տվյալ համալսարանի պարագայում կա մի նրբություն։ Դիանա Գալոյանը հայտնի ՀՀՇ-ական Զոյա Թաթևոսյանի դուստրն է, և ժամանակին Գալոյանի տնտեսագիտականի ռեկտոր նշանակելու հարցը լուծվել է Նիկոլ Լևոն համապարփակ համագործակցության Փաթեթի շրջանակում, որի արդյունքում Լևոնի կադրերը հայտնվել են կառավարությունում, ԱԺ-ում, տարբեր հանձնաժողովներում, բուհերում և այլն։ Սակայն, ինչպես հայտնի է, վերջերս Լևոնի և Նիկոլի փոխհարաբերությունները խիստ ծրվել են այն աստիճանի, որ Լևոնը որոշել էր գնալ ՌԴ դեսպանի մոտ, ինչը էլ ավելի բորբոքեց Նիկոլին, և վերջինս որոշեց համապարփակ Փաթեթը չեղարկել և Լևոնի մարդկանց կամաց-կամաց դուրս մղել բոլոր ասպարեզներից։
Իրավունք զրուցել է ՀԳՄ Արցակ բաժանմունքի ղեկավար արցակագիր Ալիս Հովանիսյանի հետ։ Այն հարցին, թե հայկական հեռուստաեթերը ողողված է այնպիսի հեռուստասերիալներով, որոնք շատերի կարծիքով ոչ միայն անիմաստ եւ անճաշակ են բոլոր կողմերով, այլև քարոզում են բռնություն, նա ասաց. Վաղուց եմ ուզում հանգամանալից խոսել հայկական սերիալների մասին, բայց մի քանի խանգարող հանգամանք կա։ Առաջինն այն է, որ ասելիքս ճշգրիտ հիմնավորելու համար պետք է դիտեմ դրանք սկզբից մինչև վերջ կամ գոնե մաս-մաս, բայց ինձ ոչ մի կերպ չեմ կարողանում ստիպել որևէ սերիալ սկզբից մինչև վերջ նայելու։ Այս հոսանքի տակ են ընկնում նաև մի քանի գուցե հաջողված սերիալներ։ Պարզապես չեմ կարող խոշտանգումների ենթարկել իմ գիղագիտությունը, թե կուզև հանուն ճշմարիտ քննադատության հնչեցնելու ազնիվ արդարացի անզուսպ մղումի։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի վաղվա համարում։